Ես մեր ազգի վրա զարմացած եմ, լուրջ եմ ասում, որ չեն ասում Նիկոլ Հողատու։ Ինչ Հողատու արա։ Ուր էր ընդեղ հողեր, որ էր Հողատու ունի։ Սա քարու խռեր էր էլի, չէ մի չէ հողեր։ Կամ ասում են կապիտուլանտը։ Արա մեր դզվեք, արա մեր սանձեք ձեզ, արա ինչ կապիտուլանտ։ Դուք որտեղ եք տեսել, որ մարդը կապիտուլացիա ստորագրի ու մնա իր աթոռին, հա։ Աշխարհում տես բան գոյություն չունի։ Արա միշտ սկզբից մտածեք այս բանով, հետո խոսացեք էլի։ Կամ էլ ասում են Նիկոլը իր խոստումները չի կատարել։ Վախտին ասել էր կոպեկ առ կոպեկ հետ կբերեմ ու չի բերել։ Արա ո՞նց բերի այդ մարդը։ Արա սովետական փող է այդ, կոպեկը սովետական է, այդ մարդը ի՞նչ անի։ Սովետը հետ բերի, որ ձեր կոպեկները հետ բերի, արա։ Լրիվ գժանոց, արա, կամ ասում են, բան, Փաշինյան, բանը, այդ Ալիևը Փաշինյանին ձեռ առնում։ Ասել է Նեորդու Փաշինյան։ Լսեք այդ տագետ անգրագետներ, եթե լեզու չգիտեք, ձեր կդրեք էլի սսկվեք, արա։ Ադրբեջաներինից Նեորդու Փաշինյան նշանակում է, «Վայ Նիկոլ ջան, մի խփի, վախում եմ քեզանից, Նիկոլ ջան»։ Այդտենց է թարգմանում։ Արա լրիվ գժանոցա, կամ ասում են, «Նիկոլը հիմա մի քիչ ուրիշն է, առաջ մի քիչ ուրիշն էր»։ Հա, խաբար չէ՞ք, որ մեր Նիկոլին լիֆտի մեջ փոխել են։ Արա ամեն ինչ պետք է բացատրենք, արա, ես չեմ հասկանում։ Այնպես որ ձերներդ կդրեք այդ պատիտակ վնգստացողներ ու վերընկեք ձեր տեղները, թե չէ գիտեք ինչ կանեմ։ Են մեր հեղափոխության պահապաններին կկանչեմ ձեր հարցերը կլուծի։ Չնայած ասում են մեկը դրանից արդեն դավաճանել է մեր թավշյա հեղափոխության իդեալները, բունավաս, բու, ստահակներ։